Քաղցած սպասում են հաղորդման թիմին, այս անգամ սիրով հյուրընկալել էր երգչուհի Անուշ Ավագյանը։ Անուշիկը ինձ խնդրեց, որ ես մի քիչ իրեն օգտակար լինեմ տեստին վերաբերան։ Սկսենք նորություններից։ Նոր երգեր շուտով կլինեն։ Այո։ Բայց նորությունները ավելի շատ անձնական բնույթ են կրում։ Խառը խոստովանություն։ Ես ինձ համարում եմ ինչ որտեղ աննորմալ այդ առումով։ Բայց ես կարծում եմ, որ մենք ձեզ հետ միասին նորմալ աննորմալներ ենք։ Դու էդ ոչ միայն պատրաստելիս։ Սյուզանա, Սյուզանա, Սյուզանա մոնամու։ Ասում եք, մամա միշտ է գալիս։ Վերջին շտրիխերը։ Ինձ համար կարևոր է կյանքում սերն է, սիրված լինելը եւ սիրելը։ Սերը։ Քաղցած սպասում են։ Դիտեք շաբաթ 20:30-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Տրիալ հատիկ, Համիգախտնիկ, Մարանիկ։ Ծիրան սուպերմարկետների ցանցը։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.